Karjan. Antica. Incerte. Natalia Orerona eke. Eke la bem. Իսկ դու առավոտին չես խմել։ Չես հավատում։ Չէ, գրիգ ջան։ Պրինցիպես կծում։ Բացեք վարակուրը։ Բանե։ Հայաստանի համենալա աղոթումը Women's Club։ Մանկասումա։ Հայաստանը։ Դեջ բոլորը շտապում են։ Ապրիլի 7-ին, եթե մարտա համարգային։ Նատալիա Օրերո։ Համերգային, համալիր, հավատացեք դա լավագույն նվերն է։ Մայրության և գեղեցկության տոնի արդիք։